Արցախի խորհրդարանի ընդդիմադիր պատգամավոր Մետաքսե Հակոբյանն նահազանգում է պաշտպանության բանակի սպայական կազմի կրճատումների ու հոսպիտալների փակման մասին։ Երբ հերթը հասավ արդեն զինվորական հոսպիտալներին, մտահոգությունը ավելի շատացավ, որովհետև ինչու այդ ժամանակ, որովհետև մեր երկիրը ռազմական գոտում է, մենք ամեն դեպքում չենք համարում, որ պատերազմը ավարտված է։ Արցախի Մարտունու շրջանի զինվորական հոսպիտալ նորերս փակվել է առանց աշխատակիցներին բացատրություն տալու։ Պատգամավորի տեղեկացմամբ նույնը կատարվում է Ստեփանակերտի հոսպիտալի հետ և պարզաբանել են, որ այն միավորվում է Իվանյանի հոսպիտալի հետ։ Բայց մենք հարց ենք տվել, հա, այդ դեպքում, կոնկրետ Մարտունու դեպքում, հաջորդ բուժ հաստատությունը զինվորական 70 կիլոմետրի վրա է գտնվում մոտ։ Ինչ պիտի արվի, եթե թշնամի սանդրանքի է գնում և ունենում ենք վիրավոր զինվոր։ Այսինքն չմտածված քայլեր են, որոնք արվել են կամ հատուկ են արվել։ Դեռևս դրանց պատասխանները չունենք։ Ըստ Մետաքսե Հակոբյանի, Արցախում բնակվող մարդուն անվտանգության երաշխիքներ են պետք, իսկ նման ձևով այդ երաշխիքներն ապահովելն անհնար է։ Շատերը ստիպված կլինեն հեռանալ հայրենիքից։ Խաղապահը, այո, իրականացնում է, վերահսկում է, ապահովում է այնքանով, որքանով, որ այդ քանակով հնարավոր է։ Անվտանգությունը մենք չենք մոռանում և որևէ կերպ չենք նվազեցնում, չենք էլ մտածում նվազեցնել մեր պաշտպանության բանակի դերակատարությունը, որովհետև առաջին անվտանգության ապահովողը խաղաղբնակչի դա մեր պաշտպանության բանակն է։ Պաշտպանության բանակը դեռ չի մեկնաբանել Մարտունու հոսպիտալի փակման վերաբերյալ լուրերը։ Լիանա Ներսիսյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական։